Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական յուրի հերթական թողարկումն է Բարև ցեզին։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի երեսփոխանության թեկնածուներու 23-րդ նախարարական զում։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Աբրահամ Պարճունյան։ Արևմտյան Հայաստանի հայրու հարցի շուրջ։ Թերսիմ հայ արտակին հայտարարությունը։ Ախրքալակն անհետացող գյուղերու շարքեն։ Ցեղասպանություն Արցախ։ Ստեփանակերտի պետրամարտադրոնը հաղթահարելով չափական դժվարությունները կպատրաստվի նոր ներկայացման։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ընտրական հանձնաժողովը կարավիրեց ցեզի մասնակցելու 2023 թվականի դեկտեմբերը կայանալի կաշանդրություններում նախընտրական քարոզարշավի շրջանակը կազմակերպող 23-րդ ցում հանդիպմանը ֆրանսերենով։ Հանդիպումը տեղի ունենա 2023 թվական օգոստոս 17-ին ֆրանսիա ժամանակով ժամը 20:00-ին, Երևանի ժամանակով ժամը 22:00-ին։ Հանդիպման թեման Արևմտյան Հայաստանի միավորված ազգերու կազմակերպությունը, զեկուցող Լիդիա Մարգոսյան։ Միացեք Zoom հանդիպման հետևյալ հղումով։ Աբրահամ Արտաշեսի Բալինջան ծնվել է 1993 թվական մայիսի 12-ին Արագած օդնի մարզի Արտենի գյուղը, սովորել Արտենի թիվ 1 միջնակարգ դպրոցը, դպրոցն ավարտել է Քերազանց առաջադիմությամբ։ 2010 թվականին ընդունվել է Երևանի պետական համալսարան ինֆորմատիկայի և կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետ։ Ընդունվել են գես տարի անձորակոչվել է ծառայել ռուսաստանի ինքնաշնության Արտաշատի սահմանապահ զորամասը։ 2013 թվականին նույն զորամասը ծառայությունը շարունակել է որպես պայմանագրային զինվորական։ 2016 թվականին զորացրվելով շարունակել ուսումը Երևանի պետական համալսարան ուսումը համատեղելով աշխատանքին հետ։ Աբրահամի համար հայերեն և հայրենասիրություն պարզապես հասկացությունը չէին, այլ վեհ քաղաքապարները, ինչը կգրեր ամբողջ հոգով և էությամբ։ Հայրենասիրության ամենաթանձր քույնը խտացված էր Աբրահամի մարդ հայրենասիրի կերպարը։ Պատերազմ սկսելու հենց առաջին օրը Աբրահամը գիտակցված կամ օրակրվել և մեկներ էր Արցախ, եղբայրը կպատմեմ։ Երբ հերացայնեց, միանգամից ասեց. Ճնամին հարցակվել է, ես կերթան պատերազմ սկսվել է։ Կամավորակրվել են և մեկնել են առաջ Աբրահամը սերել. Ես կերթան, բայց դուք չմտածեք, որ չեք գալու, դուք կալեք մեզ միանալու։ Սա գիտակցված քայլ էր, մարտական թեժ գործողություններ ընթացել վարանգաթաղ, Աբրահամ աչքերին գերիր արիությամբ, անզուրաց պայքարով անտեսելով մահը։ Արցախյան 44-րդ պատերազմի 10-րդ օրը հոկտեմբեր 6-ին հերոսի մահով ընկավ կամավորական Աբրահամ Բարջյանը, ճնամուծերքն անցած վարանգաթաղ Լուլասաս կոչվող բարձունքին գրոհելիս։ Բերլին Բաղդադ երկաթուղու կառուցման և հայերը դեպի միջագետ տեղահանելու գերմանական ծրագիրը ստանձնելով 17-րդ դարու վերջին և 20-րդ դարի սկիզբը, Օսմանյան կայսրության տարածքով անցնող այդ երկաթուղու շինարարությունը և շահագործումը գերմանիան կցկ տեսամանել իր վերահսկողությունը Օսմանյան կայսրության նկատմամբ։ Հարբածի տակտինիլ անգլո թիրքերը Ընդկաստանի և Եգիպտոս, ինչպես նաև Թուլասնի Ռուսաստանի թիրքերը Կովկաս։ Գերմանիան Բաղդադի երկաթուղու կառուցման հարցը կգաբեր նաև Արևմտյան Հայաստանի դեսական և ռազմական ծրագիրներու հետ։ Գերմանիայում քաղաքական շրջանները կգտնեին, որ Արևմտյան Հայաստան թուրքական միատարությունը ստեղծելու նպատակով անհրաժեշտ է հայերը զանգված ապար վերաբնակեցնել Բաղդադի երկաթուղու շինարարության տեղամասերը, որով հնարավոր կլինի լուծել երկու կարևոր հարց՝ երկաթուղու կառուցումը կապահովել ցեռները զուգորակել բանվորական լշով, մյուս կողմ ենք թուրանը ռուսական ազդեցություն Արևմտյան Հայաստան։ Մասնավորապես հետին գերմանացի քաղաքագետ Պալ Ռորբախը կգտներ, որ պետք է Արևմտյան Հայաստանը թուրս հանել բնիկ հայերը և անոնց տեղը վերաբնակեցնի Թրակիային և Ռուսաստանը բերված մահմեդականներու, և պատպարագային Հայաստանը մեկ հարվածով կփոխվի Ռուսաստանեն։ Ռորբախը կարաչագեր Արևմտյան Հայաստանի հայերը քաղցրել միջագետ, ինչը անոր կարծիքով գնվաստ է ճանապարհի տնտեսական զարգացմանը։ Գերմանացիներու ազդեցագետը հիմք դարձավ երի թուրքերու հայաջին քաղաքականության համար Արևմտյան Հայաստանի հայերու հարցը ցեղասպանության ճանապարհով լուծելու վերաբերյալ երի թուրքերը որոշումը վերջնականապես ընդունվեցավ 1910-ական թվականներու սկիզբը։ Միություն և առաջադիմություն կուսակցության կենտրոնական կոմիտեի շարք մը գաղթի նիստերու և խորհրդակցություններու ժամանակ։ Այդ առումով հատկանշական էր 1911 թվական Սալոնիկում արված կուսակցության հերթական համագումարը, որտեղ խստակորեն տրվեց ավկասության փլիկ ժողովրդի բռնի ցուցման խնդիրը, ինչը հավասարապես կդարձվեր նաև ավկասության տարածքը բնակվող հայության վրա։ Այդ համագումարը ընդունված որոշումները երի թուրքերով ծրագրած քաղաքականության յուրովի պաշտոնական փաստաթուղթ դարձան։ Ատկե որոշ ժամանակակից թուրքական պետության ներքին գործերի նախարարտալիած ստորագրությամբ հատուկ գաղտնի հրանգներ ուղարկվեց անգլիական տեղական իշխանության մարմինները հայերի ոչնչացման նախապատրաստական հատուկ միջոցառումներով վերաբերյալ։ Մամուլի և հանրություն, որպես դերսիմ հայ հարթակամերքը, որ նախատեսել են կանցկսնել օգոստոս 12-ին մարզպետանի կողմ են արգելվեց, ադրբովանդակության ոչ տեղի ունենալու պատճառաբանությամբ։
Ասվ որոշումը բաց այդ միջամտություն է և ոչ միան մեր մշակութային գործունեություն, այլ է մարդու հիմնան իրավունքների և խոսքի ազատությունը։ Մտքի արտահայտման ազատությունը ժողովրդավարական հասարակության հիմնասյուն է և յուրաքանչյուր անհատի ամենահիմնարար իրավունքն է։ Արվեստն ու մշակույթը հալիներ են, որոնք արտացոլ են հասարակությունների ուղեկցությունն ու բազմազանությունը։ Այս համատեքստը մշակութային գործունեության կանխարգելումը պետք է դիտարկվի որպես լուրջ հարցակում ժողովրդավարական արժեքներու դեմ։ Ումուտ Ալթունչախի համերգը նպատակ ուներ անցկացվել խաղաղ մտքով Լորդը երաշխության միավորող ուժի շնորհիվ ան մարդկանց կմիավորել և հնարավորություն կտար հասկանալու տարբեր մտքեր ու տեսակետներ։ Այնուամենայնիվ արգելքին որոշումը պետք է ընկալվի որպես քայլ, որը կխաթարի սոցիալական միասնությունը և կընդգծի տարբերությունները անտեսելով թերական նպատակները։ Այս արգելքը ակնհայտորեն մարդու իրավունքներու խախտում է, մշակութային գործունեության արգելափակումը լուրջ սպառնալիք է ժողովրդավարության և ազատություններու համար։ Մենք որպես Թերսիմ Հայ պլատֆորմ թեմայով այս անարդար արգելքը ընդգծելով և պաշտպանելով խոսքի ազատության և մշակութային բազմազանության կարևորությունը։ Մենք ոչ կնենք ժողովրդավարության բոլոր պաշտպանները համախմբել և պարգել հանուն հասարակության մկերտման, որտեղ արվեստը մշակութային ազատորեն կկոյակցեն։ Խոսքի ազատությունը և մշակութային միջոցառումները աջակցել կնշանակի պաշտպանել և առաջ մղել մեր հասարակության հիմնական արժեքները։ Ըստ դժվարին ժամանակաշրջանը մեր ամենամեծ պարտականությունը պաշտպանել մեր ժողովրդավարական սկզբունքներն ու ազատությունները։ Գեղ արվեստակայի և մշակութային գործունեության արգելքները անընդունելի են։ Թերսիմ Հայ հարթակ։ Ախր քաղաքի մունիցիպալ դեդի փոքրիկ մոդեգամ գյուղը կթաթարկվի։ Վաճանապարները, գազի խանութներու բացակայությունը և շայտալ հանգամանքները կստիպեն երիտասարդներին լքիլ գյուղը, իսկ ավակսերունդը կորցուցեր է հույսը։ Մոտեկամ գյուղը կապրի 32 ընտանիք հիմնական տարեցներ, գյուղ ընդհանրապես 2-3 երիտասարդ ընտանիք կա։ Ձմռան ճանապարհը հաճախություն կփակե, սակայն բնակիչներն արդեն սովորել են ատոր։ Անոնք երազեն բնական գազին մասին քաղաքապետի ներկայացուցիչ Քարիկ Չախալյանի խոսքով, եթե գյուղը բնական գազը լար, միգրացիան հնարավորինս ես կնվազեր։ Գյուղի հիմնական գծբաղվի անասնապահության բնակիչները կթշգրային, որ պաներ արտադրողները թաթարեր են կաթ գնել, անոնք չգիտեն ինչ ընել կաթի հետ։ Կարեկ Չարախան ունի 6 կով, նա կկարծե, որ արտադրողների կողմեն կաթը հնարաժարվելու պատճառը կաթի փոշին է։ Պաները կպատրաստեն ու կպահեն տակառները, արդեն 1 տարի է, ինչ կաթ գնողները չեն գար, գյուղը հեռու է, ճանապարհը վատ։ Մունիցիպալիտետի հյուսիսային մասը գտնվող փոքրիկ հեռավոր գյուղը կթատարկվի, բնակիչները չեն ափսոսար, որ կթողնեն իրենց տները, քանի որ կուզեն քոնե տարական պայմաններ ունենալ։ Արցախը տարածք է, որտեղ հազարամյակներ կապրի բնիկ հայ բնակչությունը, Արցախի միջազգային հանրային իրավունքի տեսանկյունի Հայաստան պետության նահանգն է, որը 1920 թվականին ճանաչվել է ավելի քան 30 երկրներու կողմեն և այդ օտար ճանաչումն այսօր ունի իրավաբանական ուժ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը ազգպետության շարունակականությունն է, այս բնիկ հայ ժողովրդի կենտրոնի փակվի արձակմանը, որը կցանգնա օգտվել 1921 թվականի ԽՍՀՄ փլուզման հետևանքներին։ Ներկայիս Հայաստանի Հանրապետությունը իբրև անկախ պետություն, ըստ փոքր տարածքով փրկվել է խորհրդային տարիները և իրավապանները անջատվել արցախցիներին, և Թուրքիո կողմը իրականացված ցեղասպանության հետևանքով 5 մարտ համակներով 1 սփռված Արևմտյան Հայաստանի ողջ ժողովրդին։ Հյուրական ցեղասպանությունը միջորդ կմնարան պատիժ ամոթ մարդկության, բացի նաև մեր հսկայական օրինական տարածքը զարգացվել է Թուրքիո և փակվի կողմը, և պետք է մեզ վերադարձվի միջազգային իրավունքի պահանջները համապատասխան արցախցի 120 000 հայերը ներկայիս կգրեն 2022 թվականի փակվի կողմը իրականացված ծրագրված ցեղասպանության հետևանքները, որոնք խոչընդոտել բնակչության սնունդի մատակարարմանը։ Ես ոչ կնեմ արգենտինյան իշխանությունները, հատկապես պարոն նախագահը, պարոն արտաքին գործերի նախարարը և աշխարհի բոլոր առաջնորդները այժմ հրատապ ազատարկել Բերձորեն ճանապարհը նախքան տղամարդկանց կանասերելու և երեխաներու կանխատեսվող մահը։ Հիշեցնում, որ 1920 թվականի մայիսի 3-ին 46-րդ հրամանակիրով արգենտինան ճանչեցավ հայկական պետությունը՝ ներառյալ Արցախը։ Անգործությունը մեկսակցություն է Արցախի հայ ժողովրդի հանդեպ գալիք ցեղասպանությունը։ Թոք Թուրքելերմո Ակարամանյան, Արգենտինա Հանրապետության Արևմտյան Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս։ Ստեփանակերտի Վարան Փափազյանի անվան պետական դրամատիկական թատրոնը կպատրաստվի նոր ներգրավման Ֆրանսիայի քրող Պահե Քաչայի գիշատիչներու խնդրույքը վեպի հիման վրա։ Չնայած ստեղծված ծանր իրավիճակը, թատրոնը կշարունակի գործել, քանի որ մշակույթն առանձնակի կարևորություն ու նշանակություն ունի, հատկապես այնպիսի ծանր իրավիճակը, որում հայտնվել ենք։ Մենք ստիպված ենք փորձեր համապատասխանեցնել հով հարային անջատումները, որպեսզի միջև անսավերջ կրնանք հանդիսատեսը ներկայացնել բեմադրությունը։ Մեր ծածորնի գիշատիչների խնդրույքը բեմադրել է նաև արցախյան շարժման օրերը, երբ գոյապանական խնդիրը ծառացել է մեր ժողովրդին առջև։ Նոր տարբերակով այն կրկի ներկայացնելու ընտրությունը բադահական չէ, քանի որ շրջափակման մեջ հայտնված արցախցիները համառ պայքար ԳՄԳ-ին և ծանր կիասության մեջ պետք է ընտրություն կատարեն, մնալով իրենց կոչման փարտության վրա։ Սավ Քաջի Հարությունյանը։
Ներ ավարտին կուկուցինք հայ ժողովրդական հարսանեկան երգ մեր թակվային իչ կոպիտեր Մանիկ Գրիգորյանի և Վահան Շահինյանի կատարմամբ։ Մացեք, բարյավ։